սիրուն ես խոսում, որ անդադար ուզում եմ լսել քեզ։ Այդպես մի ասա, ամաչում եմ։ Մենակ ճիշտ ասա, քեզ չեն ասել, որ դու շատ սիրուն ես խոսում։ Ասել եմ, մեկ էլ մայրը դեր այդպես ասում։ Իրոք։ Այո, ինքը ասում էր, իսկ ես շոյվում։ Մարդ է սպասում։ Ոչ։ Հաստատ պաշնա, հետաքրքրությունից դրտված եկել եմ միանալ մեզ։ Դու էլ ես էստեղ։ Անկեղծ ասած ես եկա Արամին տեսնելու։ Պետք չի արդարանալ։ Համեցի, շատ ուրախ եմ, որ եկել ես։ Սալի ձերքերում ես, ես առիցից կոգտվեմ եմ ու կմիանամ պաշին։ Ավել իրավ կլինի, դու մեզ հետ մնաս։ Համարենք, որ ես արդեն էստեղ չեմ, առայժմ։ Նստիր։ Խանգարեցի քեզ ու Սերինեին։ Ես երանության գիրկը կանգնեի, եթե ինքն էլ մնար ու մենք մի պահ պատկերացնեինք մեզ մեր երազած ընտանիքում, որ այդպես էլ չունեցանք։ Գիտես, բախտավոր աստղիտակ ես ծնվել, որ ամբողջ կատարվածից հետո ես ու Սերին են դեռ մտածում ենք քո մասին ու կողքիդ ենք։ Չեմ երկում, ես բախտավոր եմ, որովհետև դու կաք իմ կյանքում, բախտավոր եմ, որ դուք ինչ ճանաչում եք։ Այս ուրիշ բան, հաստորեն ձեր սալոնը, որ այսքան գողում են, իզուր չի էլի։ Գողում են, բայց։ Հա, շատ լավ է։ Պետուի ջան, խնդրում եմ էլի ինձ ուրիշ աչքով չնայեք, ուղղակի հեսա պետք ամուսնանամ, մտածում եմ մատա, ոտա ամեն ինչ տոշտի լինի էլի։ Ոչ մի խնդիր, ինչ կա վատը զգալու, այսօր բոլոր տղամարդիկ են իրենց խնամում են։ Դե հա, ուղղակի ես սենց բաները մի քիչ ուրիշ աչքով էի նայում, բայց հիմա որ մտածում հասկանում, որ տղամարդիկ էլ պետք է կոկիկ ու խնամած լինեն էլի։ Ճիշտ է։ Իսկ Վարպետույի ջան, մի հատ հարցել էլի, ես մինչև հարսանիք կմնա։ Դե նայած երբ եք ամուսնանալու։ Ես տարի կամուսնանանք։ Շատ լավ կաշխատեմ։ Լավ, ես շատ լավ արեցի, որ եկա ձեր մոտ, դուք շատ լավ գործ եք անում, ինձ էլ շատ դուր եկավ։ Եսի մի քիչ երկնա։ Սիրում ես իրան։ Չէ,
Արսեն ինչ կարելի ուրա։ Նա ես պասի չխոսես, բոլորը միշտ խոսում եք, ես լրում եմ։ Թույլ տվեք ես խոսեմ։ Ես քո լավն ու բարին կամենալով եմ անում դա։ Իսկ ես չեմ էլ կասկածում, շնորհակալ եմ իմ բարին կամենալով ու նման առաջարկ անելու համար, բայց համարենք այդ առաջարկը չի եղել։ Սոֆիա, ես չեմ ուզում, որ դու ինձնից նեղանաս։ Ես չեմ նեղանում, ես ոչ ոքից չեմ նեղանում։ Ուղղակի կրկնում եմ, համարենք այդ խոսակցությունը չի եղել։ Մամ ջան, ես տատիկին ասում էի, որ նարե պետք չի, որ դու տատիկի հետ ինչ որ բանի հետ կապված խոսես։ Եվ առհասարակ, համարենք սեղանի շուրջ խոսակցությունը չի եղել, իսկ եթե եղել է, փակում ենք այդ թեման այլևս չբացելու պայմանով։ Սիրում եմ, իհարկե սիրում եմ, բայց նենց չէ ոնց, որ քեզ էի սիրում, ու պետք էլ չի, պետք չի այդքան խենթ լինել, պետք չի այդքան ինքնամոռաց ու անձնուրաց սիրել, չնայած ես ուրախ եմ, ես երջանիկ եմ, որ ինձ բախտավիճակվել տենց զգացմունք ունենալ։ Կան մարդիկ, որ ամբողջ կյանքը ապրում են ու այդպես էլ չեն իմանում, թե սերը ինչ է, իսկական սերը ինչ է։ Չի լինում, սենց իրականություն չի լինում, ես սրան չեմ հավատում, ես կարգի ճակատագրի հեգրանք չի լինում, սենց դաժանություն, սենց խաղ, սիրո հետ չի լինում, լինումը, եղելա, դու արդեն դրա մեջ ես սոս, բաց աչքերդ, զգա իրականությունը, որի մեջ ապրում ես, Նատան հղիա, որ դու էլ ինձ ես հանգստություն բերում։ Այս կան իմ ապրած դժվարություններից հետո մեկ էլ ես հանգստություն։ Չեմ հավատում, որ ես իմ հետա կատարվում։ Իսկ դու մոռացիր այդ դժվարությունները, փորձիր վայելես քեզ տրված երջանկության ամեն մի րոպեն, ամեն մի վայրկյանը։ Վստահ եմ, որ քո այդ օրորի մոռանալու եմ ամեն ինչ, ու միայն սեր եմ ապրելու։ Ուզում եմ դեմքիդ միայն ու միայն ժպիտ տեսնել, մանը,
ես պատկերացնում, թե ինչ երջանիկ ենք լինելու մենք միասին։ Մեր երեխաների, մեր թոռների հետ, Պոլսում։ Որտեղ? Պոլսում, իմ ծննդավայրում։ Այսինքն, չհասկացա, դու ուզում ես Պոլիս գնել։ Մորա, ես պլանավորել եմ այնտեղ մեկնել քեզ հետ միասին։ Ապել իսկ մինչև պլանավորելդ կարող էիր ինձ հարցնել։ Ես ուզում եմ գալ քեզ հետ Պոլիս, թե ոչ։ Իմացիր, որ ես չեմ պատրաստվում Պոլիս գալ, ու առավել ևս ապրել ընդեղ։ Շատ լավ առակնկալ արեցիր, չէի սպասում, որ կգաս։ Հա, մտածեցի գամ Դանիելային տեսնեմ, իմանամ ոնց է, իրական մեր տամեջ ենք խառնաշփոթեր, որ համար մի փոքր ուզում էի ծրվել, իմ ջելոց, իր սիրած համով քաղցրիկներն եմ բերել։ Օ, Դանիելա! Ոնց է, ոնց եղավ։ Լավա, կարելի ասել լավա։ Ես մեր տան խառնաշփոթի պատճառով կներես ինձ, անգամ չհասցրեցի հետդ գալ կամ հարցնել երեխայից։ Դանիել, ես զգում եմ, որ մի բան թաքցնում ես, անհանգիստ ես։ Չէ, Նարա, չէ։ Դանիել, ես քեզ առաջին օրը չի, որ ճանաչում եմ։ Ես զգում եմ, որ ինչ-որ մի բան թաքցնում ես, անհանգիստ ես, դա ազնիվ չի, ասա։ Արա, ինչ անեմ, որ չթաքցնեմ։ Կանգնեմ ու իլուր ամբողջ աշխարհի բղավեմ, որ երեխես հիվանդ է, որ Արիան հետ կապված լուրջ հիվանդություն ունի, Նարե։ Հա, Նարե, աղջիկս հիվանդ է, նրա մոտ Արիան լեյկեմիա է, ու նա լուրջ առողջական խնդիրներ ունի, ու նրան լուրջ բուժում է պետք, Նարե։ Ճիշտ էր, ուզում լսեիր, լսեցիր, իմացար, Նարե։ Միայն ես չեմ։ Բալես։ Դանիելա։ Դանիելա։ Ես քեզ մենակ թողնեի, երբեք, որ մեզ բաժանեին իրարից, երբեք ու երբեք։ Սոֆիա, կներես, որ անհանգստացնում եմ, ուղղակի չզանգել չէի կարող։ Միքայել առաջ անցար, ես պետք է զանգեի քեզ։ Ես ուղղակի շատ անհանգիստ էի, ուզում եմ իմանալ ինչպես ես։ Դու զանգել ես հասկանալու տիկին Ազատուհու հայտարարության հետագա ընթացքը։ Ազնիվ խոսք, ինձ միայն քո վիճակն անհանգստացնում։ Ես միայն ուզում եմ, որ դու լավ լինես։ Ես լավ եմ։ Լավ եմ, որովհետև իմ որդու կողքին եմ։ Ու մեզ ոչ ոք չի կարող բաժանել։ Չկա բան, անուն որի ես կվճարեմ այդ կինը։ Այնպես որ մոռանում ենք տիկին Ազատուհու ասացները ու համարում ենք այս խոսակցությունը փակված։ Պաստորեն տիկին Ազատուհին հաղթեց։ Իսկ ես չէի էլ պատերազմում։ Իսկ եթե պատերազմում էինք, ուրեմն հաղթեց։ Ես հպարտ եմ, որ կան քեզ նման անզնուրաց մայրեր։ Ես ճիշտ մարդու եմ զավակիս համար մայր ընտրել, ճիշտ մարդու։
Հետ արի, մանը։ Չեմ գալիս։ Մանը երեխայություն անելու ժամանակ ես գտել, թռիչքից կուշանանք, հետ արի։ Մենք երևի հենց այստեղ էլ բաժանվենք։ Ինչ ասացիր։ Ուրեմն մի անգամից ասեմ քեզ, եթե դու պատրաստվում ես քո կյանքը փոսում անցկացնել, ուրեմն հենց հիմա իմացիր, որ մենք միասին անելիք չունենք։ Այս ամեն ինչի զուրա։ Մանը դու իմ կինն ես, որտեղ ես այնտեղ էլ դու կլինի փոսում, թե մի այլտեղ։ Եթե անգամ դժոխք էլ գնամ, դու պիտի գաս ինձ հետ, պարտավոր ես։ Դժոխք է, դատ կգամ։ Բայց այ գալ ապրել թշնամու հողում չեմ պատրաստվում։ Այն թշնամում ձեռքով Նարեկը սպանվեց։ Ասացիր Նարեկս։ Դու ամուսնացած լինելով ինձ հետ դեռ հիշում ես քո Նարեկին։ Հա՞։ Ես Նարեկիս միշտ եմ հիշելու։ Հավանաբար մայրս ճիշտ էր ասում, դու երևի ոչ էլ ինձ սիրում ես։ Շատ հնարավոր։ Մանե։ Պապի, ասում ես չգիտես հա ուրա թորնուհիդ։ Է, տղա ջան, այն շեն տարին ինձ բանի տեր չդրել, ինչ մնաց ավեր տարին ինձ հաշվի առնի։ Ինքը միշտ էլ այդպիսին ա եղել, ինքնա գլուխ ու համարձակ, ինչ գլուխը բրդել ա, ինչ խելքը մտել ա, այն էլ արել ա։ Ես մի արածը չի մարսելու, պապի։ Ինչի չի մարսի, ինքը ամեն ինչ էլ մարսել ա, տես բաներ ա մարսել։ Երեխուս առաջարել ա, կորել ա, բայց աշխարհի ծերն էլ լինի, հասնելու եմ, գտնելու եմ, պապի։ Ինչ ասեմ տղա ջան, գնա աշխարհը ոտի տակ դուր քո երեխուն քթիր, բայց ես մի խնդրանք ունեմ քեզ, էլի այդ անխելքին չվնասես, էլի։ Այ դա խոստանալ չեմ կարող։ Ողջելն ես, պապի, դու լավ մարդ ես, ես զարմանում եմ ոնց կարա քո նման մարդուց նման տականք ծնվեր։ Տղա ջան, դու տծարխայն այդ արաղը հուկնի տուր, իմ քաշած հյաթրջին ա։ Իսկ ես ոչ մի խնդիր էլ չունեմ, ես հղի եմ։ Խանգարում եմ։ Դու ինձ մի նայ, տղա ջան, ես գյուղի կաթում ածում կերած եմ, ինչքան էլ խմեմ, ինձ բան չի լինի, ռուսը ոնց է ասում, կակագուրչիկ։ Պապի, օջախը չեն։ Ես լինեմ։ Վայ, վայ, ինչ եղավ տղա ջան, մեռավ։ Դանիելա, աղջիկս խնդրում եմ դուրը բաց արա։ Դանիելա, հրեշտակ, խնդրում եմ բաց կանես դուրը, հա հրաշքս։ Այ, Նարե, թե ինչ ինձ Հարցախ եղտարեցիր։ Ինչն եմ Հարցախ եղտարել, ընդամենը ուզում էի օգնած լինել, Դանիել։ Օգնեցիր, Նարե, այն էլ ոնց օգնեցիր։ Դանիելա, գանձես։ Մամային եմ ասում։ Դանիելա, հրեշտակս մամա շուտով կվերադառնա, հա, բայց դու մի տխրի։ Դու գիտես չէ, մենք բոլորս էլ տխրում ենք, որ մեր մամաները մեր կողքը չեն լինում, բայց կվերադառնա։ Մամայիս եմ ասում։ Գանձես, ես Նարեն գիտես ինչ էինք խոսում։ Պապա, դու ասացի, որ ես հիվանդ էի։
Դու գիտես չէ, որ պապան լրիվ ուրիշ բաներ ուզում ասեր, դու սխալ ազգացար, հրաշքս։ Մոչը գաս։ Բայց ինչի հրեշտակ։ Դանիելա, բայց դու նարեի սիրում էիր, չէ։ Այդ չեմ սիրում։ Ինչ է այստեղ կատարվում։ Տոկի, տոկի։ Ջան։ Ինչ է կարել երեխուսետ։ Բայց ըստ ձեզ մենք ինչ պետք է անենք երեխային։ Ըստիս երեխեն հենց այնպես էս վիճակում չեն հայտնվի։ Դանիելը ընդամենը մորն էր ուզում, դրա համար էլ էս վիճակումը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նատալին, դուք եք։ Հա։ Սա ձեզ են ուղարկել։ Շնորհակալ եմ։ Ստեսցին։ Առաջարկում եմ հերթական ազատ երեկոն արժևորել ու թանկ հիշողություն ունենալ։ Սպասում եմ քեզ, հուսով եմ կգաս։ Ինքնաթիռից ուշացան, գոհես։ Փչացրեցին մեր մեղրամիսը, դե ասա, գոհես։ Ինչ մեղրամիս, ինչ մեղրամիս։ Մենք իրար լեզու չենք հասկանում, դու դեռ մեղրամսից ես խոսում։ Մենք նույնիսկ չգիտենք միասին լինելու ենք թե չէ։ Հետո Շարունակի ասա։ Ես դուքերի մեջ ապրողը չեմ։ Ինչի՞, որովհետև չափից դուրս հայրենասեր ես, թե Նարեկիտ պատիվն ես պահում։ Թե մեկը, թե մյուսը։ Լսի, մանե, եթե դու մինչև հիմա մահացած մարդու էիր սիրում, ինչի՞ ինձ հետ ամուսնացար։ Սուս մնա, չխոսս էլ տենց։ Նարեկը զոհվել է, ու զոհվել է այս հողը պահելու համար։ Զովելա հային հայ պահելու համար։ Չնայած ինչ եմ խոսում, եթե քեզ համար ես հողը ինչ-որ նշանակություն ունենար, դու պոստում ապրելու մասին չէիր խոսի։ Չի մարդ չի կարա ուրիշ հողում ապրի, բայց դենի հայրենասեր։ Թե Դանիելը պակաս հայրենասեր է, ուրիշ հողում է մեծացել։ Դանիելն ուրիշ է։ Հա, ճիշտ ես ասում, Դանիելն ուրիշ է, ինքը իդեալական հայրենասեր է, ու կապ չունի ինքը որտեղ է, մեկ է իր հայանպաստ գործունեությունն է շարունակում, ինչը չէի ասի քոնմանների մասին, հայրենասիրություն բղավողների մասին։ Չէ, ապել, դու ինձ չես ուզում հասկանաս, ես ես հողում հայր ունեմ, ես ես հողում թաղված եղբայր ունեմ, ինձ շատ բան է պահում, որ ես քեզ հետ այնտեղ չգամ։ Լավ, լավ, մանե, ինձ հետ գալու պատճառ չկա, ասա։ Ախր, ոնց չես հասկանում, հա, ես քեզ սիրում եմ, սիրում եմ, բայց ես չեմ պատրաստվում գալ թշնամու հողում ապրել, ես չեմ պատրաստվում այնտեղ երեխա մեծացնել։ Լավ է, որ գոնել Լոլան կարողացավ հանգստացնել երեխային։ Նարեկը ներես, ես բայտակ պորտկացի, ճիշտ չէր։ Լավ, ոչինչ, ես քեզ հասկանում եմ, ու բնական էր քո պորտկումները, հանգստացիր, նորմալ է։ Իսկ ես երեխան ամեն ինչ լսեց ու հասկացավ Նարե, ու այդ պայծ գլուխս կորցրեցի, հետո որ եկավ ու փակվեց սենյակում, ընդհանրապես ընկավ հուսահատության գիրկը։ Դու ինձ որ բացատրություններ ես տալիս, ես ինձ դրանից ավելի վատ եմ զգում։ Ավելի լավ է ես գնամ։ Ես կճանապարհեմ Նարե։ Չէ, պետք չի,
Դու մնա երեխայի մոտ, լավ, հիմա ինքը քո կարիք շատ ունի։ Նրե, ես իսկապես չհասկացա, ինչի Դանիելան հանկարծակի չարացավ քո հանդեպ։ Լավ, բան չկա, ոչինչ, երեխա է։ Դու իմացիր, ես ցանկացած հարցով քո կողքին կանգնած եմ։ Ցանկացած հարցով դու ինձ կարող ես դիմել, ես քեզ ամեն ինչով կօգնեմ։ Ու իմացի, հույսդ երբեք չկտրես։ Դանիելան հաստատ կապակին վի, լավ։ Սիրուշ, ասենք տեղ գտար գալու, հա։ Ինչի՞, մամային ու պապային մենակ թողեցի, որոշեցի միանալ քեզ, դժգոհ ես։ Հա, դժգոհ եմ, որտով ես ձեռներս պիտի քիչ օգտագործեմ, իստեղ ձեռի գործ ա։ Բայց ինչի՞ պիտի քիչ օգտագործես։ Դե խնայողաբար, ասենք փեշով փող եմ տվել, մանիկյուր, բան, սիրու մատերը սարքել եմ։ Սիր, իմաստը մատները ցարքելու։ Ոնց, ասենք դա մեր հարսանիքին, ասենք չպարեն մատերս փայլի։ Մատերը չէ, եղունգները։ Սիրուշ, բայց միջև հարսանիքը մնա այս տեսքը։ Ինչի՞, հարսանիքը երբ ա որ։ Շատ լավ հարց է, Սիրուշ ջան, երբ ա մեր հարսանիքը։ Ասենք հայտարակ եղա, մարդիկ հարցնում են, չգիտեմ երբ ա մեր հարսանիքը։ Եղունգները չպչացնես։ Ներվայնացնեցին, մոռացա։ Ասեմ, չեթեք մի կտոր հաց ուտենք։ Լսի, ոչ թե հաց, այլ պետք է թեյ կամ ինչ որ տենց թեթև բան, հասկանում ես, դու խնդիր ունես հլը։ Հա դեմ է թեթև գար։ Գնաց։ Մենք այս քեզնից լավ եմ խաղում։ Ես հաճելի պահերն եմ վիրելու, ու եթե իրոք իմ ներկայությունը քեզ համար հաճելի է, միայն ուրախ կլինեմ։ Հաճելի է, ինձ քո ներկայությունը իրոք հաճելի է, ուղղակի մեր մեջ ինչ-որ լարվածություն կա, որը ես ոչ մի կերպ չեմ կարողանում հաղթահարել։ Հասկանում եմ, բայց հիմա այն պահն է, որ պիտի ավելի մոտ լինենք իրար, ավելի հոգատար, ավելի սիրով, որ մեր ապագա կյանքը սիրով շրջապատված լինի, ասում են փոքրիկի համար շատ կարևոր է դա։ Այսօր մի փոքր կարելի է, բայց մինչև երեխայի ծնվելը էլ ոչ մի ալկոհոլ, միայն առողջ սնունդ և առողջ ապրելակերպ։ Դու ինձ ամեն օր զարմացնում ես։ Ես ուզում եմ ազգավաթով անդառնալ քեզ ու մեր ապագա փոքրիկին։ Ուզում եմ, որ խաղաղ լինեք, ներդաշնակ։ Ուզում եմ, որ սիրով լինի ընտանիքում միասին ապրենք ու ամեն վարքյան սեր տանք ու սեր առնենք։ Ընտանիքը ամենակարևոր բանն է։
Երբ ընտանիք ունես, դա չես հասկանում ու չես գնահատում, բայց այ երբ կորցնում ես… Ինչքան էլ դու ընդդիմանաս, ես վստահ եմ, որ Աստված մեզ տալու է ամենալավ, օրինակելի, երջանիկ հայկական ընտանիքը։ Բա որ ասում է այդքան մի խմի այդ տղաջան, նոր ես վիրահատություն բարտարել են, էլ իմ քաշած տնական արագը, բա հիմա այս գլուխս որ քարին խփեմ, ո՞նց քեզ օգնեմ… Ուֆ, ես իդ ֆինտ ու ֆլյուշկա բաներ են արել այմ արձ, ամեն ինչ բարդացում են, հիմա ես ո՞նց ինչ-որ մեկին զանգեմ ու օգնություն խնդրեմ, հա՞… Ատեն ասի իմ հեռախոս ուրա, իմ հեռախոսից լավը չկա իմ… Ես հիմա, ո՞նց զանգեմ, օգնություն կանչեմ… Տղաջան, շաքարս բռնին, մի բան խոսա, ո՞ւմ զանգեմ կանչեմ օգնության, հա՞… Այդ տղաջան, մի բան խոսա, թե չէ ոչ քեզ օգնող կլինի, ոչ էլ ինձ թաղող… Այն ուշ կգնացարեմ, այս ինչ անեմ, ո՞ւմ զանգեմ, արած… Այս… Դու հիմա պիտի օդանավակայանում լինեիր, ի՞նչ գործ ունես տանը։ Մամջան, դե իմա, ինչպես տեսնում ես, օդանավակայանում չեմ, այդքանը քեզ հերիք չի։ Իհարկե հերիք չի։ Կարող եմ իմանալ ինչ ա եղել ու ուրակինդ։ Լավ, սենց ասեմ, մեր մեղրամիսը համարենք ավարտված։ Մամ, ես քեզ կարոտել եմ։ Ես էլ քեզ եմ կարոտել, Անուշս, ես խոստանում եմ շուտով մոտդ կլինեմ։ Երբ, մամա։ Շատ շուտ կգամ, Դանի, մաման չի թողնի, որ դու տխրես, մենակ լսի լավ, պապային խելոք աղջիկ եղի ու լսի, ես շատ շուտ կգամ։ Ոքն եմ զատնում կգաս։ Դանի լա աղջիկս, մամային այդքան շատ մի ծարաբերն էր, որ ինքն էլ իրեն վատ չզգա, գործերը վերջացնի ու կգա, լավ։ Բալես հեռախոսը կտաս պապային։ Պապա քեզ է ուսում։ Ալո։ Դանիել, ես շատ անհանգիստ եմ հերախո համար։ Արիանա, խնդրում եմ շուտ վերադարձիր։ Ինչ ա եղել։ Շուտ բան ասել չեմ ուզում, շուտ վերադարձիր։ Ես ամեն ինձ համար շատ անսովոր է։ Եթե կա մի բան, որ սրտով չի, դու ուղղակի, ուղղակի ասա։ Չէ, ուղղակի քո հոգատարությունը ինձ պարտավորեցնում է։ Հատուկ ինչ-որ բաներ չեմ անում, բայց ուզում եմ, որ թագուհու նման ապրես։ Ուզում եմ, որ միայն ժպտաս, ուզում եմ, որ տիրուհին լինես մեր տան, որ իմ ապագա կնոջ ու մեր փոքրիկի մայրիկը ամենա երջանիկը լինի, ու միայն փայլող աչքեր։ Կփորձեմ։ Ամոթխածությունը քեզ ավելի է գեղեցկացնում։
Խնդրում եմ, արի ես առանց հեռախոսազրույցների։ Ուղղակի պապին է զանգում, կարող են ինչ-որ բան է եղել։ Չգիտեի, որ պապիկ ունես։ Լիլիթի ու Բերտայի պապին։ Հա, պապ։ Ալո, Նատա ջան, Բալա ջան, չգիտեմ ում զանգեմ, քեզ եմ զանգել, Ազիզ ջան։ Ինչ է եղել։ Սոսը, քո ամուսինը, դե շատ չեմ իմանում, Կոննա, Լիլիթիննա։ Հա, լավ, հասկացա, բայց ինչ է եղել։ Սոսը հետ խմում էինք իրար հետ նստած, մենք էլ վատացավ, չգիտեմ ինչ անեմ։ Կարող ա դու գաս, շտապողությունը զանգում եմ, չեմ կարում ընկնեմ, չգիտեմ ինչ էր ա փոխվել։ Լավ, լավ, գալիս եմ։ Ինչ ա եղել։ Ես պիտի գնամ, Սոսը Լիլիթի պապի տանը վատացել է։ Դու հիմա տուն կգնաս, իսկ ես օգնության։ Չէ, ես կգամ։ Մտածում եմ երաշալի օր կունենանք, բայց ոնց կլիներ։ Քեզ էլ հակառակ ապացուցել չեմ փորձի։ Գնացինք։ Կներես, մամ ջան, կներես, որ քեզ մենակ եմ թողել։ Մի նեղվի, ինձ դա պետք էր։ Թե լցնեմ։ Չէ, չէ, չեմ ուզում։ Երեխան ո՞նց է։ Լավ չի։ Նար, այդքան ամեն ինչ վատ է, հա։ Մամ, ես այսօր այդ երեխային տեսա ու ինքը ինձ հետ չէր ուզում շփվել, ինքը իր մամային էր ուզում, ու ես ինձ այնքան վատ էի զգում։ Ինչի՞, դու ի՞նչ մեղք ունես։ Որովհետև ես երեխային զրկում եմ, որ ինքը մեծանալի արժեք ընտանիքում։ Նարե, մի հարց, ընդամենը մի հարց, ուր ես դու, երբ էդ աղջիկն ու Դանիելը բաժանվել են։ Չմեղադրես քեզ այդ հարցում, սիրուն բալիկ։ Ինչ լավ է, որ դու կաս։ Գիտես, Միկա, նենց կուզեի, որ մենք ապրեինք այլ դարաշրջանում։ Օրինակ։ Դե Շեքսպիրի ժամանակներում։ Էդ ինչքան հետ գնացիր, 1500-ականներ։ Դե հա, ու ես շատ կուզեի, որ ես Ջուլիետը լինեի։ Ինձ է Եվի Ռոմեոյի կերպարում ես չպատկերացնում։ Դե հա, եթե դու իրա նման համարձակ լինեիր, ուրեմն ես կարամ քեզ պատկերացնեմ։ Գիտես, Միկա, Մոնտեգյու և Կապուլետ ընտանիքների միջև տիրում էր մեծ թշնամություն։ Եվ հետո Կապուլետի ծառաների կողմից սանձազերծված ընդհանրումից հետո սկսվեց մի նոր կռիվ երկու ընտանիքների միջև։ Բենվոլյոն ուզում էր կանգնացնել կռիվը, սակայն Տիբրատը չէր թողնում նրան։ Միրոպե, այսօր խորացար։ Ճիշտ է, ես փորձում եմ քեզ հասկանալ, բայց անօգուտա։ Միկա, ինձ քո հետ շատ հաճելի է, բայց ես իսկապես արդեն պիտի տուն գնամ, որովհետև ուշ է։ Ինչի՞ կմնանք ստեղ, մեկը քեզ ոչ ոք չի զանգում։ Դե մեր տանը հիմա բոլորը խառն են, դրա համար չեն նկատում, որ ես տանը չեմ։ Ես էլ մտածում էի կմնանք։ Չէ, Միկա, ինձ իրոք քո հետ շատ հաճելի է ու ես քեզ շատ եմ վստահում, բայց կարծում եմ, որ բոլորը չէ, որ կարող են հասկանալ, որ մենք ուղղակի այստեղ նստած զրուցում ենք։ Իսկ քեզ հետաքրքիր է, թե ուրիշները ինչ կմտածեն։ Դե ճիշտ ես։ Հիմա կարող ես հանգստանալ, չմոռանալով կարգավիճակը։ Ես հանգիստ եմ։ Իսկ ինչի էր գնացել պապիկի տուն Սոսը։ Երևի Լիլիթին ա փնտրում։ Լիլիթը երեխու հետ անհետացել ա։ Երևի գնացել ա պապից հարցնի։ Իմ տունն էլ էր եկել։ Մտածում էր ես կիմանամ, բայց ես ոչինչ չգիտեմ։ Սոսին ասել եմ, որ հղի եմ։